Արարատ Միրզոյանի մակարդակով մենք հանդիպում ենք Պանջու, որտեղ չենք վստահ, մենք վստահում ենք Արարատ Միրզոյանին, որ մեր հարցին պարոն Միրզոյանը լուծում կտա, այսքան մարդիկ ստեղ եկել ենք մեր օրվա հացի համար։ Այսքան դուք միայն չեղարկում եք պահանջում։ Մենք պահանջում ենք, որպեսզի այս օրենքը ոնց մտել է ազգային ժողով, չեղարկվի, որտեղ ըստ օրենքի ինքը օրենքի կոպիտ խախտումով կասեցնում է մեր խաղային պրոդուկտները, որտեղ մենք լիցենզիան մուծել ենք միջև նոյեմբերի 1-ը աշխատելու, իսկ ըստ Ալեն Սիմոնյանի օրենքի, ինքը օրենքի ընդունումից 15 օր հետո արգելում է մեր տվյալ պրոդուկտը, որ մենք օգտաշահագործում ենք մենք ամբողջը, ինքը ասում է 15 օր հետո պետք է վերանա։ Բայց մեր տնօրինությունը ընդառաջ գնալով վարչապետի հորդորին, մենք ինքնակամ հանել ենք գազալցակայաններից աստիճանաբար գազալցականից տերմինալների ապարատները մցնում ենք բուկմեկերական կետեր։ 83%-ը խաղում է օնլայն տիրույթում, 17%-ը խաղում է բուկմեկերական կետերում։ Եթե տենց է, քիչի փակում 83%-ը, մնա 17%-ը, 83%-ը թող վերանա։ Այն հայտարարությունները, որ մենք այսինքն այս օրենքի նախագծով աշխատատեղերի կրճատման ենք ստանում, դա ֆիքսեցինք, որ նման բան չկա, որովհետև մենք 1.5 տարի առնվազն ձեռք չենք տալիս բուկմեկերական կետերին, ու 1.5 տարվա ընթացքում, ինչև այդ օրենքը ուժի մեջ կմտնի, նաև օնլայն տիրույթում խաղադրույքներ կատարելու հետ կապված որոշ փոփոխություններ կունեն, որոնք պես չլինի, որ ընկերությունից մեկը շահի, մյուսը կորցնի։ Բողոքը կապված էր գազալցակայաններում այս պահին տեղադրված այդ շահումով խաղերի ապարատների հետ, խաղային ավտոմատների արգելքը միանգամից ուժի մեջ պետք է մտնի։ Հիմա իրենք ցանկանում են, որ այդ ավտոմատները նույնպես որոշ ժամանակ թույլ տանք շահագործել։ Մենք խոստացանք, որ հանձնաժողովի նիստում առաջինից երկրորդ ընթացքում կա ժամանակ հատվածում այդ առաջարկը քննարկենք ու կտեսնենք ինչքանով է դա հնարավոր։ Պահանջ ունեն, առաջարկում են գրավոր ընթերցեց առացի, որ 5-ի երկրորդ կետում այսպես փոփոխություններ անել եւ թողնել մի հատ օրենքով 2019 թվականի նոյեմբերին ավարտի դրությամբ մի հատ ամեն մարզում, ամեն վարչական շրջանում եւ 500 միլիոն երաշխավորավճարը հանել։ Այսօր այդ երաշխավորավճարը հանված է, իսկ թողնված է այդ գրասենյակները ոչ թե մի հատ միջև 19 թվական, այլ ամբողջը միջև 2020 թվականի նոյեմբեր, բայց դրա մասին այլևս չեն խոսում, որտեղ դրան մասնակիորեն իրենք ստացան։ Հիմա կռիվը գնում է այդ չարաբաստիկ ապարատների մասին, ընթացքում խոսելով այն ամենի մասին, ինչի մասին նախկինում խոսվում։ Պնդումները դրսում ակցիա իրականացողները, որ պնդում են, հիմնական պնդումն այն էր, որ ասում են 83%-ը 83%-ին չեք անդրադառնում, այլ անդրադառնում եք մնացած փոքրատիվ տոկոսին, որոնք իրենք են։ Գնահ այդ 83%-ը այդ իրանց հնչեցրած թիվն է։ Երկրորդը, իրենք խոսում են օնլայնի մասին, որի սահմանափակմանը ես դեմ չեմ, եւ եթե կլինի առաջարկ, ես այդ առաջարկին մեծ հաճույքով կմասնակցեմ։